Հարություն Դելալյանը եղել է շատ լուսավոր անձնավորություն, համեստության մարմնացում, ըստ երևույթին ինչն էլ դեր է խաղացել, իհարկե ոչ դրական առումով, որ իր ստեղծագործությունները այստեղ հավուր պատշաճի չի ներկայացվել, և ինչպես նշեցիր ալիս օրինաչափություն ասելով, իհարկե բոլորովին պետք չէր այդ օրինաչափությունը, ավելի լավ էր, որ Հարությունը իր հաջողությունը, իր առաջին հաջողությունները ստեղծագործությունների հայրենիքում վայելեր, և հետո նոր այդ արձագանքը անցներ արտասահմանյան տարբեր երկրներ։ Ցավոք փաստ է, որ Հարություն Դելալյանին ավելի շատ ճանաչում են արտասահմանյան երկրներում, Ամերիկայի Միացյալ Նահանգներ, եվրոպական երկրներ, որտեղ բազմիցս հնչել են նրա ստեղծագործությունները, տպագրվել են։ Ճանաչելով Հարություն Դելալյանին, իսկ ես նրան ճանաչել եմ շատ քիչ, մեր հանդիպումը 87-ին է եղել, պատահաբար փողոցում, նա մոտեցել է ինձ, առաջարկել սոնատը նվագել, ծանոթանալուց հետո ես կատարել եմ այն, և այդ օրվանից սկսած ինձ համար մի նոր երաժշտական, եթե կարելի այսպես արտահայտվել, երաժշտական նոր կյանք է սկսվել։ Երաժիշներիս համար բնական է, բոլորս էլ մենք ունենք Բախյան շրջան, ռոմանտիկ շրջան, որ մենք լեցնում ենք այդ կոմպոզիտորներով, ասեմ, որ ինձ համար նրա հետ ծանոթանալուց հետո սկսել է մի շրջան։ Ցավալի է, որ Հարությունը ցավ կյանքից, ցավալի է, որովհետև մարդկային մեծ կորուստ էր, մարդկային անզուգական բարեմաստությունների, առաքինությունների կորուստ էր, և ինչ խոսք նաև կոմպոզիտորի կորուստ, որ իր մեջ կրում էր բազում երաժշտական կառուցվածքներ դեռ, և մեր հարգանքի տուրքը ոչ միայն նրա մարդու, այլև կոմպոզիտորի նկատմամբ, մենք արտահայտեցինք հուշ երեկոյով իր մահվան տարելիցի կապակցությամբ։ Պիտի ասեմ, որ կարծես թե մի օրինաչափություն է դարձել, և այն զուգադիպությունը, որ մենք գիտենք պատմությունից, թե Մոցարտյան ռեքվիեմը իր իսկ համար էր գրված, և անցյալ տարի ապրիլ 25-ին Ֆիլհարմոնիայի մեծ դալիճում Պեր Ժամկոչյանի կատարմամբ Դելալյանի հաղթական ռեքվիեմի կատարումը կարծես մի սիմբոլիկ ծես լիներ Դելալյանի համար։ Եվ ահա մենք մի տարի անց կազմակերպեցինք նրա հուշ երեկոն, որտեղ հնչեցին, ինչպես լսեցիք արդեն, Լռության րոպե ռեքվիեմ, ձեր ղեկավարած խորան երգչախմբի կատարմամբ։ Այո, խորան երգչախմբի կատարմամբ, դաշնամուրային սոնատը, թավջութակի սոնատը, որ կատարեցին Ֆելիքս Սիմոնյան ամուսինները, և երկրորդ բաժնում հնչեց նրա թույլ տվեք ասելու հանճարեղ տոպոֆոնոն, կամերային նվագախումբ, նամուր և կալարափող։ Սրտակ, ինչպես եք դուք պատկերացնում Դելալյանի ստեղծագործական ժառանգության հետագա ճակատագիրը։ Ես գիտեմ, որ դուք բոլոր դեպքերում կկատարեք նրա ստեղծագործությունները, բայց կան գործեր, որոնք առասարակ չեն կատարվել և սպասում են իրենց կատարողներին, որևէ քայլ արվում է այդ ուղղությամբ։ Ալիս, այդ քայլը մեզ կատարողներիս է թողնված պակայելու, քանզի նա այլևս կենդանի չէ և չի կարողանա այդ հարցով զբաղվել։ Եվ ես չգիտեմ ինչ
Koç. Խնդրել, միգուցե աղերսել, ունի տակի, որ հետաքրքրվեն նրա ստեղծագործություններով, կատարեն, կարծում եմ, որ նրա երաժշտությունը, նրա երաժշտական մտածմունք շարե ու վսեմ, նրա երաժշտական լեզուն հրաշալի է, անբախտատելի ներդաշնակություն է, պարունակում, նրա երաժշտությունը լեցուն է հրճվանքներով, զվարթությամբ, թաղծով, նրա երաժշտությունը հատուկ է իր իսկ դելալյանական քոչարիների լայն հորդումով ժայթքումը, և այս ամենով հանդերս նրա երաժշտությունը եղերական դուցազներկություն կարծես լինի։ Շնորհակալություն, Սետրակ։ Ես ցավում եմ, որ մենք չենք կարող հավուր պատշաճի այսօր ներկայացնել Դելալյան կոմպոզիտորին, փաստորեն փոքր երաժշտական հատվածներ են միայն հնչելու, ինձ մնում է էլի մի փոքր հատված դաշնամուրային սոնատից ձեր կատարմամբ ներկայացնել հեռուստադիտողի ուշադրությանը։ Շնորհակալություն։